3 տարուց ավելի վաղեմություն ունեցող ավտոմոբիլային տրանսպորտային միջոցների գույքահարկի գումարը 3 տարվան հաջորդող յուրաքանչյուր տարվա համար պակասեցվում է 10% չափով, բայց ոչ ավելին, քան հարկի գումարի 50%-ը, ընդ որում վաղեմության ժամկետի հաշվարկման 5-ի հանդիսանում տվյալ տրանսպորտային միջոցի թողարկման ամսաթիվը։ Այսինքն, եթե ձեր տրանսպորտային միջոցը ներկայումս 2016 թվականին հանդիսանում է ավելի քան 3 տարվա արտադրության, ապա ձեր գույքահարկը համապատասխանաբար յուրաքանչյուր տարվա համար կնվազի 10% չափով։